Գորիսի քաղաքապետի ընտրություններում առաջադրված 4 թեկնածուներից 2-ը չեն շարունակի ընտրապայքարը։ Այսօր առավոտյան ժամը 10-ին ինքնաբացարկի դիմում է ներկայացրել Արաբուդաղյանը, ավելի ուշ կեսօրին Տիգրան Կարապետյանն է դիմում ներկայացրել։ Թիվ 37 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը նիստ է հրավիրել, որի ժամանակ հաստատել ինքնաբացարկի դիմումները։ Ճիշտն ասած, չեմ կարող մեկնաբանել ինքնաբացարկները, թեկնածուների հետ խոսացել եմ, ոչ մի պատճառաբանություն չեն ներկայացրել։ Տիգրան Կարապետյանը 3 երեկոյան հարցազրույց էր տվել Ասպարեզայի թղթակցին, նշելով «մեջբերում եմ»։ Այսպես ասած, հակառակորդն իր հաղթանակը պատկերացնում է միայն մի պարագայում, եթե մենք դուրս գանք ընտրապայքարից, քանի որ Գորիսեցին իր ձայնը չի տա այն ռեժիմին, որը տասնամյակներով գործում էր։ Սկզբից հույս կար, որ ընտրապայքարը կընթանա օրենքի շրջանակներում, հիմա երևի կիրականանա մեր վատագույն սպասումը։ Անկախ ճնշումներից, անկախ սատարող ուժերի առկայությունից կամ բացակայությունից, մենք գնում ենք մինչև վերջ, մինչև հաղթանակ։ Այս խոսքերը Տիգրան Կարապետյանը 3 էր արտահայտել, այսօր ինքնաբացարկի դիմում է ներկայացրել։ Ընտրապայքարը կշարունակեն անկախ թեկնածու Հրայր Յոլյանը, Վաչագան Ադունցը, առաջադրված Հայաստանի Հանրապետական Կուսակցության կողմից։